Ձեր մարմինը դա դատական իշխանության բաղկացիչ մաս է։ Արձագանքեք եւ շարունակեմ պատասխանել։ Արձագանք տեքին Սամսոնյան։ Պարոն Վարդանյան, այնուամենայնիվ խնդրում եմ հստակ պատասխանել։ Սա մասնագիտական քննարկումների արդյունք է, թե քաղաքական որոշում կա, որովհետև եթե մասնագիտական քննարկումների արդյունք է, ուրեմն պետք է ասեմ, որ ձեր մասնագիտական մոտեցումներով դուք խաթարում եք սահմանադրության այն ամրագրված պահանջը, որ արդարադատությանը չպետք է միջամտել։ Եթե քաղաքական որոշում է, նշանակում է դուք փորձ եք անում այսուհետ բարձրագույն դատական խորհրդի միջոցով ճնշում գործադրել դատարանների վրա։ Մնում է հասկանալ միայն ով է լինելու բարձրագույն դատական խորհրդի ձեր սրտի նախագահը, որ այս սև գործը կատարելու է դատարանների նկատմամբ եւ նորից եմ կրկնում, դուք վնաս եք հասցնելու արդարադատությանը ձեր առօրեական խնդիրները լուծելու համար։ Եվ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ձեր խնդիրները դատարանում չէ, ձեր խնդիրը փնտրեք դուք ձեր մեջ։ Ես չգիտեմ ինչ խնդիրներ ես անձամբ իմ մեջ պետք է փնտրեմ, Տիգին Սամսոնյան, հոստանում եմ երեկոյան սրա մասին լուրջ մտածեմ, բայց առաջին պետք է ասեմ, որ անկախ նրանից ով է բարձրագույն դատարանի իմ սրտի կամ ոչ իմ սրտի նախագահ, չպետք է մոռանանք, որ բարձրագույն դատական խորհրդը կոլեգիալ մարմին է, որը բաղկացած է 10 դատավոր անդամից, որից 5 դատավորից 5 գիտնական անդամից։ Եվ կներեք, եթե մենք այսպիսի վերաբերմունք ունենք կոլեգիալ մարմիններին, եւ որ մի հոգիա որոշում, այսինքն այս ընկալումը կա, որը մենք ոչ ինչ բան չենք դզելու։ Հավատացնում եմ ձեզ։ Իսկ եթե բարձրագույն դատական խորհուրդը իր ամբողջ կազմով ընդունում է այս կամ այն որոշում, դա էլ է դատական իշխանության մաս կամ դատական իշխանության առնչվող հարցեր կարգավորող մարմնի գործառույթ։ Մենք ըստ էության ընդլայնում ենք ոչ թե գործադիրի գործառույթները, ոչ օրենսդրի գործառույթները, որ իրավասությունը չունենք, այլ ասում ենք բարձրագույն դատական խորհուրդ, մենք ձեզ տալիս ենք լրացուցիչ լիազորություններ, որպեսզի դուք ավելի հստակ կանոնակարգեք դատարանների անկախությունը։ Ես ուրիշ պատասխան շատ դեպքերում չեմ կարողանում գտնեմ, որովհետև կներեք, ես ավարտում եմ, որովհետև մենք պետք է հստակ հասկանանք, ինչ ենք մենք ուզում։ Մենք ուզում ենք ինքնակառավարվող անկախ դատական համակարգ, թե մենք ուզում ենք, որ գործադիր և օրենսդիրը անընդհատ միջամտի։ Քաղաքական որոշումների հետ կապված ասեմ, ես եւ պետերավական հարցերի մշտական հանձնաժողովը մշտապես մասնագիտական մոտեցում ենք դրսևորում հարցի վերաբերյալ։ Քաղաքականացվում է հարցը, երբ որ այն գալիս է եւ սկսում ենք տեսնել ինչ որ երևույթներ կամ փաստեր, որոնք իրականության մեջ գոյություն չունեն։